Արագածոտի մարզի Ծաղկաշեն համայնքի Կարապետ Համբարձումյանի անունը կրող դպրոցի բակն է։ Այստեղ տեղի ունեցավ խորհրդային տարիներին իր քաղաքական հայացքների համար գնդակահարված մանկավար, մտավորական Կարապետ Համբարձումյանի կիսանդրու բացման արարողությունը։ Բացում են իմ ծորները, հայրիկիս ծորները, Մանես և Դավիթս։ Հպարտեմ, որ մեր դպրոցը կրում է Կարապետ Համբարձումյանի անունը, և այսօր մենք կարողացանք այն մուրազը, այսպես ասած, որ ունեինք, այն փափագը այսօր իրականություն դարձնել, և դպրոցի բակում արդեն դրված է Կարապետ Համբարձումյանի կիսանդրին, որը նաև մեր երեխաների համար հայրենասիրության սիմվոլ է։ Կարապետ Համբարձումյանը 30-ականների դժնդակ տարիներին հետապնդվել է դաշնակցության անդամ ակցած լինելու համար, ապա ստիպված հեռացել է Արագածից և ուսուցչությունը շարունակել Նիգավանում։ 1943 թվականի դեկտեմբերի 7-ին նրան ձերբակալել են Աքսորել Սարատով։ 11-ներ հետո միայն ընտանիքը պետական անվտանգության կոմիտեից պաշտոնապես տեղեկացել է, որ Կարապետ Համբարձումյանը գնդակահարվել է։ Այսօր բացումն է լինելու կիսանդրի։ Իսկ գիտես ինքը ով է եղել։ Այո, Լիդա Կարպոնայի հայրը։ Պատական չէ, որ Կարապետ Համբարձումյանի մասին խոսելիս աշակերտները նախ հիշում են նրա դստերը, Լիդա Մուրադյանին։ Հետո նոր մտավորականի մասին որոշ կենսագրական տվյալներ պատմում։ Լիդա Մուրադյանը տարիներ շարունակ աջակցել է դպրոցին և կիսանդրու տեղադրումն էլ իր նախաձեռնությունն է։ Ամեն ինչը ապացուցում է, որ ես հորս վերադարձնում եմ, և դա իմ նպատակն է եղել, որ ինչ-որ մի ձևով վերադարձնեմ։ Այս տարի նրա 100-ամյակն է, այսինքն իմ սպասումները ոնց որ թե ավարտվեցին, ու ես ինքս իմ հոգով հանգրվանեցի իր մոտ այստեղ, ինքը դպրոցի բակում, ես իր կողքին։ Կարևոր է, որ այսօր մեր նոր սերունդը վերարտնացնում է հիշողությունները և արժևորում է այն մարդկանց, ովքեր իսկապես եղել են ազգային, ովքեր իսկապես պայքարել են Հայաստանի անկախության համար։ Կարապետ Համբարձումյանը նրանցից մեկն է։ Կարապետ Համբարձումյանի ստեղծագործությունները չեն պահպանվել։ Ձերբակալությունից առաջ իր ունեցած հարուստ գրադարանն էլ թողել է գյուղացիներին, սակայն ստեղծագործելու ձիրքը փոխացվել է դստերը։ Ուրիշի ցավը ես զգալ գիտեմ, իմ դարդը անշուշտ ես ծածկել գիտեմ, ամեն ինչ գիտեմ, և հպարտ եմ ես, որ սերվել եմ այն ազնիվ տոհմից, որի ակունքները մշոտ աշտում են, և արմատները ծիլիրով հանդերց ապարանում են, Արագած լերանով անիվությամբ իմ գերդաստանի Սուրբ գյուղերում են, իմ շունչը հոգին, իմ ներաշխարը շահավն է նրանց։ Անայ Թովանյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօրի համար, Արագածոտը։